30 տարի անց վերաբացվում է Համլետ Թամազյանի հիմնած վիրաբուժության դպրոցը, ականավոր վիրաբույժը 75 տարեկան կդառնար։ Մտերիմները, բժշկական համալսարանի ռեկտորը կարծում են, երկնային կյանքում սա Թամազյանի համար յուրահատուկ նվեր կլինի։ Հիշեցին, թե ինչպիսի մարդ էր, ինչ որակի վիրաբույժ և որքան էր սիրում իր գործը։ Վիրաբուժական կոլորիտով երբեք չէր հանդուրժի որևիցե կեղծավոր վիրաբուժին ոչ հարիր կեցվածքի, ոչ տղամարդկային հարաբերությունների, և շատ մեծ ցավ էր վերաբերվում իհարկե վիրաբուժությանը, մասնավորապես և ընդլայնված առողջապահությանը, բժշկությանը։ Ես պարտ եմ, որ ինձ բախտ է վիճակվել 87 թվականից լինել իր կրտսեր ընկերը, իր հետ անցնել վիրաբուժություն, իր հետ անցնել կյանքի դպրոց, անցնել երկրաշարժի ծանր օրեր, երբ նա ղեկավարում էր ամբողջ հոսքը։ Վիրաբուժության ամենաականավոր դեմքերն այսօր Թամազյանի սաներն են, նրա դպրոցի սաները, ասաց ռեկտորը, հայրենիքում, թե Հայաստանից դուրս։ Այդ դպրոցի հիմքում էր դրված, իհարկե, Համլետ Սերգեյիչի անզուսպ ցանկությունը տեսնել արժան վիրաբուժներ, որոնք որ կարող էին հետագայում համալրել այն բանակը, որը ստեղծել էր սովետական բժշկությունը։ Նա համարակրկիտ ձևավորում էր իր վիրաբուժական թիմը, բոլորի հետ կապված ուներ անձնական պատասխանատվություն, թե ուսման առումով, թե բուժման արդյունքների առումով։ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում վերաբացված վիրաբուժության դպրոցում սովորելու հնարավորություն միայն հատուկ ուսանողներին կտրվի, մասնագետների խոսքով, նրանց, ովքեր չեն կարող վիրաբույժ չդառնալ։ Լանցետ ծրագրի 300 շրջանավարտից միայն 70-ը կհավակնի մրցել այդ տեղերի համար, կընտրվեն միայն 12-ը։ 12 վիրաբուժներ, որոնք ևս այսօր կարող են սկսել իրենց վիրաբուժին հարիր ճանապարհը այս հիվանդանոցում վերադարձ ծրագրի շրջանակներում։ Համլետ Թամազյանի ընտանիքը դուստրը հուզմունքով էին դիտում նրա 47-ամյա հոբելյանի կադրերը, երբ Մհեր Մկրտչյանը հատուկ ներկայացում էր բեմադրել Թամազյանի գործը արվեստի միջոցով գեղեցիկ ներկայացրել։ Ինքն էլ, ասում են, վիրաբուժությանը որպես հատուկ արվեստ էր վերաբերվում։ Որ բժիշկներից մեկը ասաց, որ այնքան գեղեցիկ էր նկարում, ինչպես նկար վիրահատում, ինչպես նկար նկարեր, ես հասկացա, որ դրա մեջ իհարկե պիտի դնել սեր, հոգի և այլ կերպ չի ստացվի։ 30 տարի առաջ նա բացեց վիրաբուժների դպրոց և ասում էր, որ վիրաբուժը պիտի քնի, ապրի և անընդհատ մասնակից լինի վիրաբուժական պրոցեսին, որ դառնա վիրաբուժ։ Վիրաբուժության դպրոց ընդունված 12 սաներից 3-ը, լավագույնները, առավելագույն միավորներ հավաքածները, ուսման վարձը փոխհատուցող 100%-անոց կրթաթոշակ կստանան, մեկը Թամազյան ընտանիքի կողմից, երկրորդը բժշկական համալսարանի և երրորդ ուսանողի վարձը կփոխհատուցի Միքայելյան վիրաբուժության ինստիտուտը։